մեջ վագանին, երբ ասեն Ներսիսյանի հայրը այն ժամանակ դասական հարվածային գործիքների ճանաչված կատարող, իսկ ներկայումս Երևանի պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր Սիգիզմունդ Ներսիսյանը իր 15-ամյա որդուն բերեց 5 տուն առաջին դասի։ Այնպես որ Արսեն Ներսյանի ստեղծագործական ուղին անցել է իմ աչքի առաջ։ Երբ փոքրիկ Արսենը ցուցադրեց իր երաժշտական տաղանդը, պարզ էր, որ նրա կյանքի ուղին կանխորոշված է։ Հարվածային գործիքներ շատ և շատ նվագողներ կարող էին նախանձել Արսեն Ներսյանի հաջողություններին այդ ասպարեզում։ Եվ ահա, զարմանալիորեն նա մատուցում է բոլորին մի անակնկալ։ Նա սկսում է լրջորեն զբաղվել սաքսոֆոնով։ Սաքսոֆոնը ինձ հրապուրել է և իր հնչողությամբ, և իր մեղեդիականությամբ։